Շիրակի մարզում գտնվող թիվ 36 ընտրատարածքը մարզի համայնքներից և քաղաքներից զատ ընդգրկում է նաև Արթիկի քրեակատարողական հիմնարկը։ Ընտրության օրն այնտեղ գտնվող ձերբակալված և կալանավորված անձինք ևս ունեն ընտրելու իրավունք։ Ձերբակալված ընտրողները քվեարկությանը մասնակցում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանած կարգով, շրջիկ արկղի միջոցով։ Ձերբակալված ընտրողների քվեարկությունը կազմակերպվում է այն հաշվարկով, որ ավարտվի մինչև ժամը 18-ը, իսկ կալանավորված անձանց պահելու վայրում քվեարկությունը ընտրական օրենսգրքի և կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանած կարգի համաձայն նախապատրաստում կազմակերպում է քրեակատարողական հիմնարկի ղեկավարը։ Այնտեղ քվեարկությունը կազմակերպվում է ժամը 9-ից հետո, կախված ընտրելու իրավունք ունեցող անձանց թվից։ Կալանավորված անձանց պահելու յուրաքանչյուր վայրի համար քվեարկության սկիզբը սահմանում է կենտրոնական ընտրական հանձնաժողովն այն հաշվով, որ քվեարկությունը ավարտված լինի ժամը 20-ին։ Ըստ թիվ 36 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Աշոտ Մարտիրոսյանի Արթիկ քրեակատարողական հիմնարկի քվեաթերթիկները հատուկ ցուցակով կհաշվարվեն իր ղեկավարած ընտրատարածքում։